Շնորհակալ եմ։ Իմ հարցը առնչվում է հայ-ռուսական հարաբերությունների կրթական կոմպոնենտին և ուղված է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար տիկին Ժաննա Անդրեասյանին։ Տիկին Անդրեասյան, վստահ եմ, որ տեղյակ եք, որ հայ-ռուսական միջխորհրդարանական հանձնաժողովի աշխատանքների արդյունքում և Հայաստանի և Ռուսաստանի խորհրդարանի ղեկավարների հանդիպման արդյունքում լրացուցիչ ֆինանսական միջոցներ են հատկացվել Հայաստանի դպրոցներում գործող ռուսական սեկտորի դպրոցների համար, հա, կրթական դասագրքերի ձեռքբերման համար 35 միլիոն դրամի չափով ֆինանսական միջոցներ, բայց գիտեմ, որ դրան զուգահեռ քննարկվում է նաև Հայաստանում 4 լրացուցիչ ռուսական դպրոցների բացման հարցը, ինչը այսօր արդյունական է դարձել նաև այդ ռուս-ուկրաինական հակամարտության համատեքստում, այստեղ Ռուսաստանի քաղաքացիների բազմաթիվ այդ ներկայության արդյունքում դեպի ռուսական կրթություն պահանջարկի համատեքստում, հա, խնդրում եմ որոշակի տեղեկատվություն տրամադրեք, արդյոք քննարկվում է այսօր այդ դպրոցների բացման հարցը, գիտեմ, որ նախորդ շաբաթ եղել եք Կազանյում, հա, ձեր գործընկերի հետ հանդիպումների և 3 հայ-ռուսական կրթական ֆորումներ տեղի ունեցել, որտեղ նաև ձեր գործընկեր նախարարի հետ հանդիպումներ ունեցել, եթե որոշակի տեղեկատվություն ունեք այդ համատեքստում, խնդրում եմ տրամադրել։ Հարցին կպատասխանի տիկին Ժաննա Անդրեասյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Սանդիկով, այո, մենք ունենք համատեղ արձանագրություն հայ-ռուսական միջկառավարական հանձնաժողովի, որով նախանշված են մի շարք համատեղ ծրագրեր և դրանցից մեկը վերաբերում է հանրակրթության ոլորտում մեր համագործակցությանը և դա ընդգրկում է մի քանի ուղություններ, դուք նշեցիք մեկը, դա մեր դպրոցներում ռուսերենի ուսուցման որակի բարձրացումն է և այստեղ մենք խոսում ենք թե ուսուցիչների վերապատրաստման ծրագրերի մասին, թե ուսումնական նյութերի և դրանց որակի բարելավման մասին, մատնանշեցիք դասագրքերի խնդիրը, այստեղ ունենք նաև այդ դասագրքերի պարբերական ներկայացման և այդ պարբերական հասանելիության ապահովման խնդիր, որ մենք նաև մեր դասագրքերի նոր կարգով ենք կարգավորել և կարծում եմ, որ առաջիկայում ավելի ինստիտուցիոնալ լուծում կունենանք։ Ինչ վերաբերում է համատեղ հանրակրթական ծրագրերին, դրանք երկու ուղղություն ունեն, մեկը դուք նշեցիք, դա շատ կարևոր է, դա Հայաստանում գտնվող Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների կրթության իրավունքի ապահովումն է, որ մենք շարունակաբար իրականացրել ենք և իրականացնելու ենք։ Մեր 46 դպրոցներում գործում են ռուսերենով ուսուցման դասարաններ, դրանք մեր չափորոշիչներով են գործում, առարկաների ուսուցումը իրականացվում է ռուսերեն լեզվով, ավելի քան 6000 երեխաներ են սովորում այդ դասարաններում, այստեղ իհարկե կարևոր է, որ այդ քաղաքացիները, այդ երեխաները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ չեն, այլ օտարերկրյա կամ երկխաղաքացիություն անձանց երեխաների, անձանց ծնողների երեխաներ են, և մենք ուշադիր հետևում ենք իրավիճակին, որպեսզի բոլոր այն դեպքերում, երբ որ կա դրա կարիքը, նաև ընդլայնենք հնարավորությունները, հնարավորություն ընձեռելով Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներին այդ կրթությունը ստանալ, օրինակ ձեզ կարող եմ բերել Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցը, որը Վանաձորի միակ դպրոցն էր, որ ուներ ռուսերենով ուսուցման դասարաններ, այստեղ 125-ով ավել էին երեխաները լիցենզիոն տեղերից, ակնհայտորեն կար կարիք, պահանջարկ, և մենք նախորդ դաշնանը Վանաձորի ևս մեկ դպրոցում ռուսերեն ուսուցմամբ դասարաններ ունենալու հնարավորություն տվեցինք։ Իհարկե այստեղ բավականի խնդիրներ կան լուծելու, ուսուցիչների հետ կապված, ուսումնական նյութերի հետ կապված, բայց շարունակաբար պատրաստ ենք այս ուղղությամբ աշխատել և դա մեզ համար կարևոր ուղղություն է։ Ինչ վերաբերում է մյուս ուղղությանը, որը համատեղ հանրակրթական ծրագիր է, դա կարող է իրականացվել մեր օրենսդրության շրջանակներում, այսինքն եթե խոսում ենք այնպիսի համատեղ ծրագրի մասին, որին պետք է մասնակից դառնան նաև մեր քաղաքացիները, ապա մենք հրաշալի օրինակ ունենք Չինաստանի կառավարության հետ համագործակցության հայ-չինական դպրոցը, որը հայկական դպրոց է և որտեղ հնարավոր է լեզվի խորացված ուսուցում և նաև հավելյալ ուրեմն հնարավորություններ լեզվի զարգացման, սա նույնպես քննարկում ենք։ Արձագանք։ Շնորհակալ եմ, որպեսզի հարցս նաև միակողմանի չհնչի և հնարավոր շահարկումներից խուսափելու նպատակով, պետք է նշեմ, որ նաև նույն
միջխորհրդարանական վերժողովի ընթացքում հարց է բարձրացվել եւ արդեն գործընթաց է սկսվել, վստահեմ դրա մասին տեղեկեք, որպեսզի Ռուսաստանի Դաշնության հանրակրթական դպրոցներում ազգությամբ հայ աշակերտների համար, հա, մեր կողմից դրամադրվող Հայաստանի Հանրապետության դասագրքերը նույնպես մտնեն այդ ֆեդերալ ցանկի մեջ եւ որևէ խնդիր չունենան դասագրքերով դասավանդման առումով, այնպես որ այստեղ ուզում եմ նշեմ, որ մեր խնդիրը, որի մասին մենք զբաղվում ենք, վստահեմ երկկողմանի է եւ շնորհակալություն եմ հայտնում ձեր հետեւական աշխատանքների համար։ Շնորհակալություն, պարոն Սանդիկով, մենք այո, մեր ռուս գործընկերների հետ նաեւ անընդհատ բարձրացնում ենք այդ հարցերը, որ պետք է խոսենք նաեւ Ռուսաստանի Դաշնությունում հայերենի եւ հայերենով ուսուցման հնարավորությունների մասին։ Երեք ուրեմն նահանգներում հայերենի ուսուցումը որպես կամընտրական առարկա հնարավոր է ռուսական դպրոցներում, բայց այստեղ մենք ունենք բազում խնդիրներ, դուք խոսեցիք դասագրքերի մասին, արդեն որոշակի առաջընթաց ունենք, որպեսզի այդ առարկաների դասագրքերը ներառվեն ֆեդերալ ցանկում եւ հասանելի դառնան դպրոցներին, իհարկե նաեւ ուսուցիչների փոխայցելությունների, նույնպիսի մասնագիտական զարգացման ծրագրերի մասին ենք նաեւ խոսում այս հանդիպումների ժամանակ, որին մասին դուք մատնանշեցիք, պայմանավորվել ենք նաև հետագա քայլերի մասին, որպեսզի երկուստեք զարգացնենք երկու ուղղությամբ էլ աշխատանքները։ Շնորհակալություն։